Հայտնի մոդել Անիտա Հարությունյանը, որը մշտապես աջակցում է իշխող ուժին, Facebook-ի էջում դժգոհություն է հայտնել Շենգավիթի նախկին թաղապետ Ռազմիկ Մկրտչյանին կալանավորելու համար։ Նա կոչ է արել մի մարդու նման հավաքվել ու գնալ պահանջել, որ նախկին թաղապետին ազատ արձակեն։ Շոկ եմ ապրել, նման բան չպետք է լիներ այս մարդու հետ, որովհետև միակ մարդն էր, ով աշխատում էր։ Ոչ մի քաղաքացու խնդիր բաց չի թողել ու վստահ ասում եմ, քանի որ ես ինքս անձամբ շատ հարցերով դիմել եմ, որոնց շտապ լուծում է տվել։ Չպետք է լիներ նման բան։ Խնդրում եմ շուտափույթ ազատում, քանի որ մեզ պետք են նման ղեկավար անձինք։ Ու եթե եղել է նման դեպք, ուրեմն հանել են հունից։ Հակառակ դեպքում նա մրջյուն անգամ չէր տրորի։ Ընտանիքի անդամներին համբերություն։ Հավատում եմ, որ ազատությունը մոտ է, գրել է նա։ Մեկ այլ գրառմամբ էլ նա գրել է. Ընդդիմադիրների հետ կապված մի բան լինում ա, սաղ համախմբվում են, բայց հենց մեր թիմի հետ ա կապված լինում, ամեն մարդ գնում ա իրա գործով։ Ասածս ի՞նչ ա։ Բոլորս մի մարդու նման պիտի հավաքվենք ու գնանք պահանջենք, որ ազատ արձակեն Ռազմիկ Մկրտչյանին։ Ուրիշ տարբերակ չկա։ Ինքը չի կարա կալանավորվի, դրա համար պետք լինի, պիտի կանգնենք դաժ այնտեղ, որտեղ հիմա ինքը կալանավորված ա։ Ես որ հաստատ գնալու եմ քաղաքական ընկերներիս հետ միասին։